Շնորհակալ եմ ազգային ժողովի մեծարժան նախագահ, հարգելի գործընկերներ, սահմանադրական դատարան մասին սահմանադրական օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը քննարկվել է պետաիրավական հարցերի հանձնաժողովում եւ նշեմ պարոն Մինասյան, երբ որ նախագծի որպես հարակից զեկուցող էլ ծանոթացա նախագծի հետ, ինձ էլ չհետաքրքրեց կոնկրետ որ դատավորների մասին է խոսքը, իսկապես այս պահին էլ ես չգիտեմ կոնկրետ որ դատավորների մասին է խոսքը, բայց արդարության տեսակետից ճիշտ կլիներ, որ ամեն դեպքում այն դատավորները, որոնք որ ժամկետում որ աշխատանքից դուրս են եկել, այդ ժամանակվա համար իրենց աշխատաբան թոշակը հաշվարկվել ըստ աշխատավարձի, այնպես որ արդարության տեսակետից ելնելով խնդրում եմ կովքվյարկել նախագծին։ Հարցերի համար հերթագրում։ Հարցերի համար հերթագրում։ Հարցերի համար հերթագրված պատգամավորներ չկան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։